Նոր պատահական տեսա ճենջոտ ռոժդ։ 30 երկրի հետ կռիվ անում իր ազգի համար, իր ազգի համար, լուրջ ես ասում, այ հոգնած։ Տեսել եք Պուտինն ինչ անում։ 30 երկրի հետ կռիվ անում իր ազգի համար։ Ես կուզեի տենց մի հատ ղեկավար ունենայի։ Ես ռուսամետ եմ։ Այդ հիշեք։ Սենց մի հատ հասկացողություն կա ժողովրդի մեջ, էլի խոսրույթ կա, ասում է, որ ցավ, բայց եք հիմա դորով է։ Հիմա սրան Պուտինը երազում, իղձում, բայց չգիտես խի Ամերիկա հիմա վեր ընկած, հայրենասեր ա, բայց չգիտես խի երկրից թռած ա։ Դու ռուսամետ չես, ապեր։ Դու ընդամենը լոդեր չկայացած դերասան ես։ Ալկաշ մեռնում ես, այդ թե դու ով ես։ Այսքան ժամանակ ինչքան ոռնացել ես, երբեք չեմ անդրադարձել։ Բայց էս մեկը խփիր տամա անցար, էլի։ Ռուսամետ եմ։ Տո լավ է, դու вообще գիտես ռուսն ով ա։ Դու ընդհանրապես գաղափար ունես Պուտին իրանից ինչ ա ներկայացնում։ Պուտինին մենակ էկրանով ես տեսել, հա։ Իր ազգի համար բան ա անում, լուրջ ես ասում, դրա համար ա սովամահանում իր երկիրը։ Դու ընդհանրապես տեղյակ ես այդ ազգը ինչ ա քաշում այդ լրբի վաստակի ձեռը, որ դու ռուսամետ ես։ Գնա մի հատ գոնե լողաց այդ ճենջոտ։ Արդեն մի միլիոնից ավել գերեզման ա դրել ժողովրդին։ Ինչքան ուղեղ կա, հել է երկրից թռել ա։ Ինչքան փողոտ մարդ կար, սաղին վսքաշ ա արել։ Ինչքան էմիգրանտ կա, վզներին դնում ա հոդվածները, ստիպում ա, որ գնան պատերազմ։ Մի հատ զենք չունի, մի հատ տեխնոլոգիա չունի, ոչ մի բան չունի, ընդամենը փուչիկ ա։ Քաղաքները անլույս, անջուր, այ ողորմելի։ Էդ ի՞նչն ես դու տենց ռուսամետ, հը։ Դու ռուսամետ չես, դու պուտինամեռ ես։ Իսկ Պուտինին Ռուսաստանում պաշտում են մենակ ալկաշները։ Բыдло հասկացողությունը գիտես ինչ ա։ Բդլաչինաներն են պաշտպանում Պուտինին։ Մեկ էլ են անուղեղ շիզոֆրենիկ ֆաշիստները, որ ասում են «Россия для русских»։ Այդ դրանք են պաշտում, որտեղ հիմա փող են կպցնում այդ պատերազմի հաշվին։ Դու ինչամետ ես։ Ռուսամետ, լուրջ ես ասում։ Ոչ մի նորմալ ռուս Պուտինին չի հարգում։ Պուտինի արածը ֆաշիզմ ա համարում։ Պուտինի արածը գենոցիդ ա համարում սեփական ժողովրդի։ Պուտինի արածը սեփական երկրի տնտեսության գերեզման ա արդեն համարում։ Ինչ ես եկի խոսում, արա։ Ասեցինք վերջին բաժակը մի խմի։ Արա որ ամեն մի ալկաշ չի մտնում, էշ էշ դուս տալի, յախք։ Հետո չէ ելնես ասես երկրիս համար բան, вообще այդ բառերը աբորտ արա մեջիցդ, այ որց էքիմատորով։ Որովհետև հենց այդ նույն քո Պուտինը քո Արցախն ա ցխել, 30 տարի քո երկիրն ա ցխել, ինչքան էլ թաթերի չգաս, դա այդպես ա, ողորմելի։ Գնա դառի ռուսամետ, ոտերից դառնաս, թե չէ մինչև այդ հայամետ մեռնում էիր։ Դրա համար ես Ամերիկայում քաշ գալի ու ռուսին պաշտում, բա։ Ամերիկայի բարիքները լափի, ռուսին պաշտի, ողորմի քեզ։ Շատ մի տառապի այդ սիրուց, դրան հնար կա։ Տոմս առնում ես ու Աշոտյան ես ելնում Ռուսաստան։ Ու այդ նույն ժողովրդի հետ անլույս, անջուր, FSB-ի նաժմի տակ, էս չի կարելի, այն չի կարելի, բա գիտես Ամերիկան ա, բա գնա մի հատ կաշվիդ վրա զգա, ինչ ա նշանակում ռուս։ Ինչ ա թե էս ղեկավարին նվաստացնեք, ամեն մի էշի երկար չոնգոլի դնում եք, ասում եք ինքը ճիշտ ղեկավար ա։ Այդքան չընթրլով, անթասիբ, տխմար տպեր եք դուք։ Ու փառքդ շատ, որ Աշոտյան ես եղել այս երկրից, որտեւ այս երկիրը դու արժանի չես վայելես։ Այ գնա համբալ, այդ սոցպակետի հույսին էլ լրվի տեղ, չընթրլո ալկաշ։